2012 թվականին ոսկերիչների համաշխարհային միությունը կտոնի իր 15-ամյակը, մինչ այդ կազմակերպությունը ձգտում է կայունացնել իր գործունեությունը։ Առավել արդյունավետ աշխատանքի նպատակով կազմակերպությունը սկսել է հրատարակել Միության միջազգային ամսագիրը, որը պետք է աշխարհում գործող ոսկերիչներին ծանոթացնի միմյանց հետ և նպաստի բնագավառում փորձի փոխանակմանը։ Ոսկերիչների համաշխարհային միությունը Universal Sheraton հյուրանոցում հանրությանը ներկայացրեց ամսագրի առաջին համարը։ Միությունը համարում է, որ աշխարհում մենք ունենք լավագույն մասնագետներ, և համատեղելով աշխատանքը, հնարավոր է հայ մասնագետների անունը դարձնել լավագույն ոսկերչական աշխատանքի խորհրդանիշ։ Բիզնեսի մեջ ամենակարևորը ինֆորմացիան է, ինֆորմեյշնն է։ Մենք ուզում ենք, որպեսզի այն ինֆորմացիան, որ ունեն որոշ, ասենք, երկրի ոսկերիչներ, իրենք կարողանան այդ ինֆորմացիան կիսեն մյուս երկրների ոսկերիչների հետ, հայ ոսկերիչների հետ, էլի եմ ճշտում, որպեսզի կարողանանք ինդուստրիայի, ոսկերչական ինդուստրիայի ամբողջ նրբությունները, գաղտնիքները կիսենք իրար հետ և դրանով օգնենք միմյանց։ Անիտ Հաթևոսյան, Վարդան Իսմայելյան, Հորիզոն հեռուստաընկերություն, հատուկ երկիրն այսօրի համար։